Առանց զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է փաստաբան Վահե Եփրիկյանը, բարև ձեզ, պարոն Եփրիկյան, շնորհակալ եմ ներավերն ընդունելու համար։ Հայաստանում աննախադեպ, իրապես աննախադեպ բաներ են տեղի ունենում Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, եւ դա տնտեսական հաջողությունները չեն, Արցախի հարցում հաջողությունները չեն, այլ օրինակ արդեն արդարադատություն իրականացող դատավորներն են ձերբակալվում։ Սա ինչի մասին է խոսում, որտեղ ենք հասել, ինչ հանգրվանի ենք հասել։ Ես երևս շնորհակալ եմ հրավերի համար։ Սա խոսում է նրա մասին, որ Նիկոլ Փաշինյանը սկզբից բռնաբարեց իրավակիրառներին բոլորին հերթով, շարքով եւ կարքով եւ բնականաբար չէր կարող չհասնել դատավորներին։ Այս տեմպերով Նիկոլ Փաշինյանի հաջորդ գրողը, ու իհարկե արդեն նախադեպերը ունեցել են լրատվամիջոցների, զանգվածային լրատվության միջոցների նկատմամբ, ինչու՞ չնայած փաստաբանների նկատմամբ, ես վստահ եմ լինելու են այդ գրողները։ Բայց դատավորներին գրոհելը այնպես չի, որ հենց նոր տեղի ունեցավ։ Ես ուզում եմ չմոռանալ 2019 թվականին մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչյանին գրավի դիմաց ազատ արձակած դատավոր Դավիթ Գրիգորյանի նկատմամբ իրականացված բռնաճնշումները։ Բայց գոնե չհասան։ Բայց կալանավորմանը չհասանք, այ անազատ դատավորին ուղարկել անազատություն, չհասանք դրան։ Իսկ Բորիս Բախշյանի պարագայում մենք կարող ենք մի փոքր ուղակի սահմանում անել, որ հանուն արդարադատության դատավորը կալանավորվեց, այսինքն, որտեվ հնարավոր է Բորիս Բախշյանի կայացրած դատական ակտը, ես կամ ինչ որ այլ իրավաբան կարդա, ինչ որ մեկը համաձայնվի, ինչ որ մեկը չհամաձայնվի, բայց մենք ունենք փաստ, որ Բորիս Բախշյանը ըստ իրեն իրականացրել է արդարադատություն Հայաստանի Հանրապետության օրենքների համաձայն եւ իր ներքին համոզմունքից ելնելով։ Հիմա այդ արդարադատությունը Նիկոլին հաճելի չի, այսինքն արդարադատությունը ոչ թե պիտի լինի ինչպես քրեական դատավարության օրենքնասահմանում, օրենքներին համապատասխան եւ դատավորը դա պիտի կայացնի իր ներքին համոզմունքից ելնելով, այլ պետք է կայացնի Նիկոլի ներքին համոզմունքից ելնելով եւ մի կողմ օրենքները։ Հիմա պատկերացնում ենք, մենք ունենք իրավիճակ, որ օրենքները, օրինակ, եթե կարողանան խոսել, օրենքները կլացեն։ Օրենքները կգնան ֆեմինդան, կգնա եւ չգիտեմ հաղորդում կտա Նիկոլ Փաշինյանի դեմ բռնաբարության հանցակազմի հատկանիշներով, որովհետեւ Նիկոլը ուղղակի օգտվում է, որ այդ աղջիկ աչքերը փակեն, սուրը ձեռքից ընկել է եւ բռնաբարում է ֆեմիդային։ Դատավոր Բորիս Բախշյանի հետ տեղի ունեցածը ոչ թե խոսում է նրա մասին, որ ուղղակի Արուշ Արուշանյանը պիտի մնա կալանքի տակ եւ վերջ։ Բնականաբար հենց Արուշ Արուշանյանի հանգամանքն էլ կա, բայց մեծապես ես կարծում եմ, սա ուղղված է, սա կոչնակ է այլ դատավորներին, որ տեսեք, հիշում եք 18 օգոստոսի 17-ի հանրահավաքում, որ ասեցի, այ այդ տենամ այդ որ մի դատավորն է, որ իմ ասածը չի անելու։ Այ էսա տենում ամարթը, չի անում դատավորը իր ասածը, կկանանավորեն ինչ փույթ։ Բացարձակապես Նիկոլ Փաշինյանը բարիերներ այլևս չունի, որևէ պատմեջ, բարոյական, իրավական, չգիտեմ, քաղաքական, որևէ պատմեջներ այս մարդու համար չկան, սա այրել է բոլոր կամուրջները, պատրաստ է դատավորին կալանավորի։ Տեսեք, ինչ զավեշտալի իրավիճակում ենք, հա, հայտնում։ Օրենքը սահմանում է, որ դատախազը երբ համաձայն չի դատակայացված դատական ակտի հետ, ոչ թե իրավունք ունի, այլ պարտավոր է բողոքարկել այդ դատական ակտը։ Հիմա Բորիս Բախշյանը դատական ակտը կայացրել, դատախազը չի բողոքարկել։ Դատավորին կալանավորում են նրա համար, որ ըստ դատախազության դե մեկը պաշտպանը բողոքարկել էր, այսինքն եթե պաշտպանը չբողոքարկեր, դատախազությունը ինչ կերպ էր արտահայտելու իր անհամաձայնությունը։ Ու ես ուզում եմ նորից անդրադառնամ այս ձեռնասուն բդխի։ Դուք գիտեք, դատախազը դհոլ նվագեր։ Դե գիտեք, իրավական ներգործության, իրավակիրառ պրակտիկայի մեջ առհասարակ, հա, ստեղնաշարային կամ հարվածային գործիքներով առաջնորդվելը համաշխարային իրավական պրակտիկայում նույնիսկ, ես օրինակ չեմ հիշում, որ Հուստինյանոսի կամ թեկուզ Նապոլեոնի օրենքները գրվեին, չգիտեմ, լարային գործիքների վրա, տավիղ նվագեին եւ այլն, բայց այս պահին մենք ունենք այդ թմբուկային արդարադատությունը։ Նիկոլը մի կողմից բռնաբարում է ֆեմիդային, Դավթյան Արտուրը եւ Արղամանյանները փոքրակ, հա, գլխին թմբուկ են խփում ու փորձում են ամեն կերպ ձեռնասուն դարձնել այդ աղջկան։ Ամբողջ խնդիրը է սա։ Հիմա տեսեք, մենք երբ որ նայում ենք դատախազի, դատախազության գործողությունը, հիմա Արթուր Դավթյանը ավելի լավ դհոլ չի, թե դատախազ։ Ինձ թվում է դհոլ չի, ավելի լավ է, քան դատախազ։ Ես տեսել եմ Արթուր Դավթյանի այդ
rolică, ha, որտեղ ինքը դոլ է նվագում, ինչքան էլ գիտեք, մենք հասել ենք մի իրավիճակի, որ ուղղակի զավեշտի մակարդակ այն, որ ուռևին բոգ էլ է այս վիճակն, ու չես կարողանում լրջմտորեն փորձես վերլուծես իրավիճակը, որովհետև չկան ռացիոնալ մոտեցումներ կայացված դատական ակտերին, քրեական գործերին։ Ես լսում էի երեք Արուշ Արուշանյանի պաշտպան Էրիկ Ալեքսանյանի ելույթը դատարանում, Ռուբիկ Մխիթարյանը նստած այս ընկալելի կերպով լսում է պաշտպանի խոսքը, ես ուղղակի չեմ հասկանում խորհրդակցական սենյակում Ռուբիկ Մխիթարյանը ինչով առաջնորդվել, որ Արուշ Արուշանյանի նկատմամբ կիրառված խափանմամիջոց կալանքը երկարաց թողեց անփոփոխ։ Ես ուղղակի չեմ կարողանում հասկանամ դա, որտեղ պաշտպանի խոսքը ոչ թե իմ ընկերնական ընդդիմադիր գործ չի ա պաշտպանում, դրա համար ես էլ ոնց որ պաշտպանում եմ։ Չէ, ուղղակի զուտ, ռացիոնալ, օբյեկտիվ կողմնակի դիտորդի համար ակնհայտ է դառնում, որ Ռուբիկ Մխիթարյանը ոչինչ այլ չէր կարողանել, քան փոխել կալանավորումը որպես խափանմամիջոց կիրառված։ Բայց եկավ մարդը, իսկ ես կարող եմ մտածել, որ Ռուբիկ Մխիթարյանով այդքան էլ հրճակավոր չի արդարադատության առումով, մեծ բան չի վայելում, վստահություն չի վայելում համենայն դեպս իրավաբանական հանրույթի շրջանում, թեպետ իմ ունեցած իր մոտ գործերով 50-50 այլևի պրակտիկան, բայց շատ կան փաստաբաններ, առհասարակ, թեկուս քննիչներ, ովքեր չեն խոսում Մխիթարյանի բարձր պրոֆեսիոնալիզմի մասին, բայց գիտեք ոնց, Ռուբիկ Մխիթարյանը վստահաբար կարող եմ ասել, որ խորհրդակցական սենյակում, ինչպես Ռուբիկ Մխիթարյանը, այնպես էլ օրինակ Վարխոյանը, հա, նույն Նարեկ Մանթաշյանի հետ, երեկվա առհասարակ օրվա լրահոսը բավականին հագեցած էր, երկու քաղբանտարկյալ շարունակեցին մնալ քաղբանտարկյալի կարգավիճակում, ու այդ երկու դատավորներն էլ ես վստահ եմ խորհրդակցական սենյակում մի կողմից լսում էին Ֆեմիդայի նկատմամբ այդ բռնաբարության օրգիայի ձայները, եւ մյուս կողմից հասկանում են, եթե իրենք չծափահարեն կամ Դավթյան Արտուրին բամբիրները ժամանակին չհասցնեն, իրենք հայտնվելու են Բորիս Բախշյանի կարգավիճակում։ Հիմա շատ տեղին դիտարկում արեցիք, բայց ավելի դժվար չի եղել, չի դարձել դատավորների համար արդարադատություն իրականացնել, որովհետեւ իրենք արդեն իսկ լավ հասկացան, որ քաղաքական հետապնդվող անձին ազատ արձակելու դեպքում իրանք են այդ խուցը զբաղեցնելու եւ իրանք են դառնալու բանտարկյալ։ Իսկ դատավորները դա չէին հասկանում երեկ։ Դատավորները երեկել էին հասկանում 10 օր առաջ, 2018 թվականից են դատավորները դա հասկանում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանի լկտիությունը, երես պաշտությունը այն մակարդակի է հասնում, որ մարդը Facebook-յան գրառում է կատարում, ասում է, ես քնիչին ցուցում եմ տվել, որին բարեկամի նկատմամբ քրեական գործ արուցվի։ Դե 18 թե 19 թվականին էր դա, շատ լավ հիշում եմ։ Ու ոչ մեկ հարց չի տալի այս մարդուն, արա դու ես, որ քնիչին ցուցում տաս, գործը վերահսկող դատախազն ես, գլխավոր դատախազն ես, քնչական բաժնի պետն ես, ով ես, չգիտեմ էլի, Մարկոս Ավրելիոսի հոգին ես երազում եկել ես Նիկոլի քնիչին։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, որ Նիկոլը իր ցեխոտ ոտքերով մտել է արդարադատություն, ու ամեն կերպ, չգիտեմ, Սուլեյման Բրնաբարի օրինակով ինքնա չէ սիրում այդ կարգին հաղորդման սքեթչերը անընդհատ մեջ բերել, այնքան էլ Սուլեյմանն է, որ մարդ չի տենում, հա, ժորթը ծափա տալի, հələ սպասեք մի քիչ էլ Բրնաբարը։ Ու Բորիս Բախշյանը այնպես չի, որ ուղղակի սա պիկն էր դատավորին ուղարկել անազատություն, սա արդեն հաթաթա չի, սա արդեն ապտակա դատական համակարգին, սա պատահական չեղա, որ դատավորների միությունը եւս չէ արձագանքեց իր դժգոհություն արտահայտեց այս մասով, բայց բարձրագույն դատական խորհուրդը, որ կոչված է դատավորներին պաշտպանելու, միաձայն ծափահարելով, շատ լավ է, որ դե այնտեղ Գագիկ Ջանգիրյանն է արդարադատության սիմվոլ։ Դե գիտեք ոնց, Գագիկ Ջանգիրյանը ինձ չի զարմացնում, ինձ չի զարմացնում Նիկոլ Փաշինյանի լկտիությունը, ինձ զարմացնում է երկու բան։ Նախ առաջին, որ մեր հասարակությունը, մեր ժողովուրդը չեն հասկանում, որ բոլորս էլ կարողա չէ մի օր առնչվենք դատարանների հետ, ոստիկանության հետ, չգիտեմ, պետական այլ մարմինների հետ, դու կամ պետքա Նիկոլի Վնգստոցը անվանես, չգիտեմ, բախի երաշտություն, հա, ու ծափահարես դրան,
Եվ կամ դու հայտնվելու ես ճաղերից ընկոմ, կամ Նիկոլ գից ուխտը չոքելու է քո դրանը, որովհետև դու չես ծափահարում Նիկոլին։ Հիմա դու կլինես դատավոր, քննիչ, անբաստանյալ ինչ-որ գործով դատարան հայցվոր, թե կգնաս, չգիտեմ, ինչ-որ տեղեկանք վերցնես հերթական պետական մարմնից, եթե այդ պետական մարմնում հասկանա, որ դու Նիկոլ Փաշինյանի վնգստոցի ֆանատը չես, ասենք առավոտյան չես դնում այդ վնգստացող ձայնը ու դրա տակ արթնանում ու համարում դա, չգիտեմ, Նիրվանա, ձեզ ասել եմ, որ ձեր առջև դուռը փակ է։ Մեր ժողովուրդը դա պիտի հասկանա, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ ամեն պահ դու բախվելու ես Նիկոլի բռնաբարության վնգստոցներին ու վայնասուններին։ Եվ երկրորդ ինձ համար ուղղակի ապշեցուցիչ հատվածը միջազգային հանրություն կոչվածն է, որ ինձ համար տակավին անհասկանալի է, այս մարդիկ ոնց են լռում, ոնց են կոչում Հայաստանում տեղի ունեցող իրավական բեսպրիդելը, իրավական Վագխանալյան, կոչում են դեմոկրատիա, Հայաստանն էլ անվանում են դեմոկրատիայի բաստիոն։ Իրավական, բայց պարոն Եփրեթյան, իրենք ամենևին էլ չեն լռում, ես հիշեցնեմ միայն, որ այս 2018-ից սկսած, ինչպես դուք արդարացիորեն նշեցիք, դատական համակարգի լրատվամիջոցների դեմ, քաղաքական անդիմախոսների դեմ ահաբեկչություն է, հա, իրականացրել ժողովրդավարության հետ որևէ կապ չունեցող, բայց մենք հիշում ենք, որ ամիսներ առաջ ԵՄ դեսպանը ինչպես էր խոնարվել Նիկոլ Փաշինյանի առաջ, ասիկա դա կարծեք թե մենք այսքան ժամանակ սխալ ենք հասկացել, որն էր ժողովրդավարությունը, ահա Փաշինյանի առածն էի հաստորը ժողովրդավարությունը։ Գիտեք, ժողովրդավարության վերաբերել Ստալինն էր, չէ՞, թե չեմ սխալվում, մի լավ միտք ուներ, ասում էր, ես նոր հասկացա ըստ Ռուզվելտի, ոչ թե ժողովրդավարությունը թե մարդու իրավունքներն էլ, այլ ամերիկացու իրավունքներն էլ։ Հիմա ժողովրդավարությունը ըստ Վիկտորինի, ըստ Շմիդտի, հա, այդ ԵՄ դեսպանի եղեգրասենյակի ներկայացուցիչի եւ այլն, ըստ սրան ժողովրդավարությունը իրավունքները, օրենքի գերակայությունը, իրավական պետությունը առհասարակ, այդ կոնցեպտը ոչ թե այն է, որ ինչի մասին որ խոսում են եվրոպական իրական արժեքները, հա, օրինակ եթե բացենք, չգիտեմ, Վոլտերի գերականությունը կամ Ռոբեսպիեր կարդանք, բան ոչ միտեղ գրած չի լինի, որ ժողովրդավարությունը, այ այս չնայած հետո Ռոբեսպիերը նույն բանը անում էր, բայց ամեն դեպքում զուտ տեսական մակարդակում գրած չի, որ ժողովրդավարությունը դատավորին բռնելն է, ով որ կայացրել է ըստ իրեն արդարադատություն։ Իսկ ըստ այս Վիկտորինի, ըստ Շմիդտի, բաս ըստ սրանց ժողովրդավարությունը այն է, ինչ որ անում էր օրինակ Ադոլֆ Հիտլերը 40-ականների, ու 30-ականների երկրորդ կեսին, երբ որ ինքը ամբողջ Եվրոպան բռնաբարում էր, իսկ բոլոր դեսպանները ծափարում ինչ գազազացնեն Հիտլեր ջազային, որովհետև դեմ էս պատերազմ պեչի Եվրոպայում առաջի աշխարհամարտը դեռ չենք մարսել։ Ինչի արդյունք դարձավ Ադոլֆ Հիտլերի նկատմամբ ամենաթողությունը, ինձ թվում է պատմությանը թեկուզ շատ ված անոթ մարդիկ գիտեն։ Հիմա նույն իրավիճակը մեր պարագայում է, այն տարբերությամբ, որ Նիկոլ Փաշինյանը պատմաքաղաքական ոչինչ այի տարբերություն Ադոլֆ Հիտլերի, եւ եթե օրինակ թեկուզ դիտարկում ենք Հիտլերի «Իմ պայքարը» գիրքը, թեկուզ որպես գրական ստեղծագործություն երբեք չես կարող դնել իմ երկրի հակառակ կողմը կամ, չգիտեմ, ընտանիքիս հակառակ կողմը այդ ծաղրագրքի հետ, հա, այդ կիսա, չգիտեմ, նույնիսկ ինչ բառերով արտահայտեմ, ամենայն դեպս դրա Brothers-ը գրական, դե Brothers-ը բավականին նուրբ է, ինչու՞ չէ, Brothers-ը մարդիկ կարող են նաև սիրել, բայց ես չեմ կարողանա գտնել մի այնպիսի հոգեխանգարվածի, ռուսեն տերմինով ասած, մի այնպիսի извращенեցի, ում կարող է դուր գա Նիկոլ Փաշինյանի գրականությունը կամ որևէ բան, որ ասոցացվում է Նիկոլ Փաշինյանի հետ, այդ, չգիտեմ, հիմա սադիզմ է, էլի դա։ Բայց գիտեք, խնդիրը որն է, հիմա Նիկոլ Փաշինյանը այդ գազային խցիկներում, հա, նույն, չգիտեմ, Ասվենցումին ու այլ կոնցլագերների նման, Նիկոլ Փաշինյանը այդ գազախցիկներ, չգիտեմ, մահվան եղբայրական գերեզմանները բուծել Հայաստանով մեկ, ու այնտեղ տեղավորում է բոլոր այն մարդկանց, ովքեր որևէ կերպ կարող են իր պրո-ադրբեջանական, ադրբեջանասիրական քաղաքականությանը հակազդել։ Մի հատ հետաքրքիր բան եմ իդեպ նկատել, դուք նկատել եք, որ Նիկոլ Փաշինյանը հատկապես եւ ընդգծված կերպով չի տանում այն ընդդիմախոսներին, ովքեր ընդդիմախոսության մեջ հակա-ադրբեջանական տարեր են ֆիքսում եւ արձանագրում։ Այ իրենց հանդեպ Նիկոլ Փաշինյանը ուղղակի սարսափելի է, ուղղակի բացարձակապես չի ներում։ Ուրեմն ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև,
քաղաքական եղբայրության այդ տանդեմը ինչու՞ չէ նաև ֆինանսավորում այդ դեսպաներին, ովքեր իդեպ լռել նկատի ունեի ոչ թե առհասարակ լուր են, այլ չեն բարձրաձայնում իրավունքի ոտնահարման կապակցությամբ եւ հակառակն են բարձրաձայնում, այն դա, որովհետեւ ես հիշում եմ Իրեք Քավլիցի ես չեմ ուզում ասել, որ Հայաստանի նախորդ իշխանությունները առաջին, երկրորդ, երրորդ նախագահի օրոք Հայաստանում եղել է իրավական, չգիտեմ, էլի սենց կատարելություն, բացարձակապես այդպիսի բան չեմ ուզում ասել, չի եղել, հակառակ ասեմ, ավելին չկա եւ չի կարող լինել նման իշխանություն աշխարհում։ Բայց եթե մինչեւ 18 թվականը Հայաստանում լիներ մեկ անձ, ով ըստ ինչ-որ շրջանակների, խմբերի, մասաների, ում նկատմամբ այդ մասաները համարային, որ իրականացվում է քաղաքական հետապնդում, այդ եվրոպական դեսպանները, այդ իրավապաշտպան կազմակերպությունները մի կուրց կծեցեին, կպատառոտեին իրենց, վայ, Հայաստանում անարխիա, չգիտեմ ինչա, հիմա ավելի լավ է վիճակը Հայաստանի նախորդ իշխան, օրինակ դուք պատկերացնում եք, Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչյանը կամ Լևոն Տեր-Պետրոսյանը ասեին՝ «Վաղը գնում ենք շրջափակենք դատարանները»։ Ես ուրիշ բան ասեմ, ասենք հրապարակվեր ձայնագրություն, որտեղ ասենք Տեր-Պետրոսյանը կամ Ռոբերտ Քոչյանը իրենց ԱԱՑ Պետերի հետ խոսում են, թե ոնց պետք է կալանավորել ընդդիմախոսին։ Ու գիտեք, այդ ժամանակ ես չգիտեմ, եթե մերօրյա Սրիկան կարողացել է դեռևս ավելի քան 10 տարի առաջ դատական նիստերից մեկի ընթացքում հայտարարել, որ այ Ռոբերտ Քոչյանը 4 միլիարդ դոլար փող ունի, չգիտեմ, փողա թալանել, չէ՞, ու դա միչև հիմա մեր ժողովրդի որոշակի հատվածների մոտ արմատավորվել է, մնացել է, դուք պատկերացնում եք, եթե իսկականից Քոչյանը, ասենք, նման ինչ-որ մի բան աներ, էլի, ասենք, դատարան շրջափակեր, սահմանադրական կարգ տապալեր, քնիչներին ցուցում տար, դատավորներին զանգեր ու ասել նորմալ է, տենց էլ պիտի լինի, դուք հասկանում եք, Նիկոլ Փաշինյանը դիվահար մոլագարի նման ոնց իրեն պատերով կտար ու կաղաղակեր աշխարհով մեկ իլ ուր ամբողջ աշխարհի, որ Ռոբերտ Քոչյանը դեսպոտ է, ինքն էլ է դեսպոտիզմի զոհն է։ Լավ, եւ վերջում, պարոն Եփրեկյան, որպես նաեւ ամփոփում, ինչ անել, որովհետեւ դուք որպես փաստաբան խնդրի առաջ եք կանգնել, որովհետեւ հիմա արդեն տպավորությունը, որ գործ ունեն դատական համակարգի հետ, որը գրեթե ամբողջությամբ ենթակա է Նիկոլ Փաշինյանին, բացառություններ կան միայն, այսինքն շատ դժվար է իրավունքի ճանապարհով գնալ, մյուս կողմից ունենք իշխանություն, որը հնարավորինս ճնշում է ընդդիմախոսներին, քաղաքացիներին, իրենց հետ անհամաձայն, այսինքն մի կողմից ձեր գործը շատացել է, մյուս կողմից անհնարին է դառնում արդեն ձեր աշխատանքով պաշտպանել մարդկանց։ Իրականում այդ խնդիրը ունենք, իրականում կա այդ խնդիրը, շատ ճիշտ եք նկատել, որովհետև վերջին տարիներին, այ միջև Չակերտավոր Թավշա հեղափոխությունը հիմնականում հատկապես քրեական գործերով զբաղվող փաստաբանները թույլ չեն տա խափեն, զբաղվում էին նորմալ, ասենց չակերտներում, էլի, հանցագործություններով, նորմալ վարույթներով, հետաքրքիր էր ինչ որտեղ աշխատանքը։ Հիմա դարձել ենք իրավաքաղաքականը մեկնաբաններ, որտեղ դու անընդհատ արցունք չես գրանցում, ըստ էության, վերջնական հաղթանակների չես հասնում, դե իշխանությունն էլ բնականաբար չի կարող հասնել այդ հաղթանակներին, որովհետև գործերի 90%-ը հետապնդումներ է, այ ամենա վառ օրինակը վերջին հայերեք Ամրամը Մակինյան ասուլիս էր տալիս, եւ մի պահ աչքովս ընկա, ֆիքսեցի այն պահը, որ Ռուբեն Հայրապետյանին մեղսագրել են ինչ-որ միլիոնների թալան, վերջում պարզվել է, որ հենա պետությունն է պարտք այդ մարդու, հիմա հասկանում եք, բնականաբար նույն Ամրամի համար, բոլոր մնացած փաստաբանների համար, հա, բոլոր այն տղերքի համար, ովքեր զբաղվում են քրեական գործերով, չափազանց բարդ է հասնել վերջնական արդարացնող դատական ակտի, որովհետև դե հասկանում ենք, եթե մի դատավոր խորհրդակցական սենյակում առավոտի ծիրիգուն բանը, դհոլա խփում, թմբուկա խփում, բան, այդ դատավոր ուղղակի ժամանակ չի ունենալու վճռաբեկ դատարան նախադեպ կարդա կամ էլ օրենքին ծանոթանա դատական ակտ կայացնի։ Դա բնականաբար իշխանությունը տապալվում է, որտեվ շինծույ է գործը, գործը ջուր է, ինչպես կասեր դասական Փաշինյան ազգային ժողովի ամբիոնից մարտի 1-ի գործի վերաբերյալ, բայց հակառակ իրականությունն էլ ենա, որ ամբողջ օրը զբաղվում ենք ծանր վիրավորանք հասցնել բան, հիմա այն թարմ օրինակ բերեմ, վստահորդներիցս, պաշտպանյալներիցս մեկի նկատմամբ ծանր վիրավորանք հա, ծանր վիրավորանքի հանցակազմով քրական գործը հարուցվել մարդը հեսա կներգրավի, որպես մեղադրյալ կունենանք հերթական քաղաքական հետապնդումը։ Հարցնում եմ, այս մարդը ո՞ւմ է ծանր վիրավորել։
Ո՞մ է ծանր վիրավորել ասում։ Մարդը գրառում է արել, չգիտեմ, հիմա թեկուզ ես ձեր տաղավարից, ձեր եթերից ասում եմ Նիկոլ Փաշինյանը ըստ ինձ իրավաքաղաքական բարոյական սրիկայի եւ դավաճան։ Հիմա ես ո՞ւմ եմ վիրավորում։ Բայց ուր է դուժող ես գործով։ Նիկոլ Փաշինյանի վիրավորվելու հանգամանքը քրեական գործով ինչ որ տեղ երևում, հա։ Լավ, ենթադրենք վիրավորանքն էլա սահմանված, թե որ վիրավորանքն է ծանր, դա էլա սահմանված։ Բա լավ երևում է, որ այդ մարդը վիրավորվել է, կարող իրեն հաճելի է։ Ի վերջո Նիկոլ Փաշինյանին, երբ որ անվանում էին թուրք, ինքը իր ասուլիսներից մեկում ասես, չէ՞ որ ոչինչ նորմալ է թող։ Անկամ հայոյանքին ասես, թող հայոյան։ Հա, մարդը ասում է ոչինչ, թող հայոյան, դեմոկրատիա է։ Հիմա եթե այդ մարդը եթե ասում է ոչինչ, ուրեմն իր համար առնվազն նորմալ է։ Բայց ես հիմա չեմ հասկանում մեր այն իրավակիրառներին, քննիչներին, ովքեր Նիկոլ Փաշինյանի հանդեպ բացասական խոսքը դիտարկում են որպես վիրավորանք, այլ ոչ կոմպլիմենտ։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյան իր ողջ վերջին շուրջ 4 տարվա իրավաքաղաքական գործունեությամբ ցույց է տվել, որ ինքը պրո-ադրբեջանական, պրո-թուրքական, հակահայ եւ իրավունքի բռնաբարության տեսանկյունից աշխարհի չեմպիոն գործիչ է։ Պարոն Եփրեկյան, մենք դա վիրավորական է, որպես ամփոփում մենք այս պրակտիկա, որ գրում ենք, կարող ենք հասնել միտեղ, որ ասենք մարմնավաճառները այլևս վիրավորվեն, որ իրենց մարմնավաճառ են ասում։ Ես կարծում եմ, մենք կարող ենք հասնել ոչ թե այնտեղ, որ մարմնավաճառները վիրավորվեն, որ իրենց մարմնավաճառ են ասում, այլ ես գտնում եմ, որ մենք արդեն հասել ենք այնտեղ, որ մարմնավաճառներին, եթե ասես Նիկոլ, վստահաբար որևէ տեղ քո հետ չեն գա։ Վստահաբար, ոչ միայն մարմնավաճառները, Հայաստանի Հանրապետությունում չկա, ինչպես Ռուսաստանի Դաշնության նախագահ կվորակեր, սոցիալական ցածր պատասխանատվություն ունեցող կանանց, տղամարդկանց, չգիտեմ, բարոյական տեսանկյունից լքված, այնպիսի մի ճղճի մարարած, ում դու կարող ես ասել Նիկոլ, եւ ինքը առնվազն միջև հոգու խորքը չի իրավունք։ Ներողություն, բայց փրկում, այդ էստեղ իհարկե կարելի հասկանալ մարմնավաճառներին, թե ինչու են իրավունք, որովհետեւ իրենք մարմնավաճառ են, բայց ասել Նիկոլ իրենց։ Գիտեք, ոչ մի մարմնավաճառ դեռ չի վաճառել պետությունը։ Նույնիսկ երբ մարմնավաճառը դարձել, երբ որ նույնիսկ եթե մարմնավաճառը դարձել է պետության նախագահ, ես չեմ կարող բացառել, ասեմ ավելին, անտիկ աշխարհի պատմությունը ցույց է տվել բազմաթիվ դեպքեր, երբ օրինակ կայսեր, կանայք, կայսրերի կանայք կամ ինչու՞ չէ Հռոմի պապերի մեջ են եղել, չէ՞, տարբեր հոգևոր աշխարհիկ առաջնորդներ, ովքեր եղել են դասագրքային պորնիկ, բայց այդ մարդիկ չեն վաճառել այլ բան, քան իրենց մարմինը։ Հիմա որն է ավելի լավ, մարմնավաճառը, որ վաճառում է սեփական մարմինը, չարյած փոքրագույնը, էլ երկուսի մեջ է լավ չկա, թե այն քաղաքական պորնիկը, որ վաճառում է արյուն, վաճառում է հայրենիք, վաճառում է պետություն եւ բռնաբարոյական ֆեմիդայի։ Շնորհակալ եմ, պարոն Եփրեկյան, եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի փաստաբան Վահե Եփրեկյանի հետ, տեսություն կհանդիպենք։